միգուցե հասարակության մեծամասնությունը հիմա ուրախանում է, որ վերջապես հեղափոխությունը կամ պողպատե մանդատը սկսեց գործել, բայց այնուամենայնիվ ես չէի ուզի, որ սա ընտրովի ինչ-որ քաղաքականություն լինի, ընտրովի իրավական վարչարարություն լինի, այլ ես կարծում եմ, որ սա ավելի լայնապարփակ գործառույթների մի մաս պետք է լինի, որովհետև տարիներ շարունակ մենք 18 թվականից ի վեր ասում ենք, որ իշխանությունն ուզուրպացածները չպետք է զբաղվեն քաղաքականությամբ։ Ինձ համար ոչ այնքան կարևոր է, թե արդյոք ԲՀԿ-ի կամ Գագիկ Ծառուկյանի ունեցվածքը կվերցնեն, չեն վերցնի։ Ինձ համար կարևոր է, որ այդ մարդը չզբաղվի քաղաքականությամբ։ Ինձ համար կարևոր է, որ Ռոբերտ Քոչարյանը չզբաղվի քաղաքականությամբ, Դաշնակցությունը չզբաղվի քաղաքականությամբ, Հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանով։ Ինչու՞, որովհետև իրենք, երբ զբաղվել են քաղաքականությամբ, զավթել են իշխանությունը բռնի կերպով, ընտրություններ են կեղծել, մարտի 1-ին իրագործել, եւ դրա համար մենք ունենք օրինակ վճիռ Եվրոպական դատարանի։ Այ ես կուզեի, որ մենք այդ ուղղությամբ գործենք։ Եթե օրինակ, երբ 25 թվականի սեպտեմբերին մենք ունեցանք Եվրոպական դատարանի որոշումը, հենց այն ժամանակ եթե մենք իրագործեինք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Հանրապետական կուսակցություն, Օրինաց երկիր եւ Դաշնակցություն կզրկվեին քաղաքականությամբ զբաղվելու իրավունքից։ Եվ մենք լրիվ այլ քաղաքական կոնյունկտուրա կստանայինք ընտրություններին։ Եվ ես վստահեցնում եմ, իհարկե, եւ ես վստահեցնում եմ Սամվել Կարապետյանի ուժը շատ ավելի միգուցե իրեն զսպող գործեր, որտեղ իրեն կհասկանար, որ իրավական համակարգը Հայաստանում գործում է։ Թե չէ մեր ձևով արտահայտության համար օրինակ բռնել, կալանավորել, բայց շատ ավելի լուրջ իրադրությունների ժամանակ սպասել ընտրություններից հետո, հասկանում եք։ Այստեղ է խնդիրը։ Եվ ես հույս ունեմ, որ սա շարունակական կլինի, շանտրովի չի լինի, զուտ այն հանգամանքից, որ վարչապետը խոստացել էր, որ իր տները դարձնելու է ծերանոց եւ ինքը գնում է իր խոստման հետևից, ոչ, մեզ պետք է ավելի համապարփակ եւ ընդգրկուն քաղաքականություն, որը ռուսամետությունը եւ ռուսական կուսակցությունները դուրս կբերի քաղաքական դաշտից, որովհետեւ քաղաքային ընտրություններ են սպասվում։ Քաղաքային ընտրություններն այսօր վտանգված են։ Գյումրու սցենարը շատ հանգիստ կարող է իրագործվել քաղաքային ընտրությունների ժամանակ։ Եվ եթե մենք Երևանը կորցնում ենք ռուսներին, հանրապետությունը կկորցնենք 31 թվականին միանշանակ։ Եվ Գագիկ Ծառուկյանը չէ, որ Գագիկ Ծառուկյանի, այսպես ասած, հերացումը քաղաքականությունից այդքան էլ չի նպաստի, որպեսզի դա հանկարծ տեղի չունենա։ Մեզ շատ ավելի կարևոր գործիչներ են պետք հեռացնել քաղաքականությունից, խոսքը գնում է Ռոբերտ Քոչարյանի, Սամվել Կարապետյանի մասին։ Ընտրակեղծիկ բաժանող կուսակցությունը տեղ չունի հայկական քաղաքականությունում, տեղ չունի քաղաքակիրթ ժողովրդավարական հասարակություններում, քաղաքական գործունեության մեջ։ Դե հիմա ունենք այն ինչ ունենք, պարոն Բլեյան, խորհրդարանը նոր խորհրդարանը ձևավորված կսկսի աշխատել, ընդդիմադիր ուժերը վերցրեցին մանդատները, քաղաքացիները հայտարարեցին, որ ահա թե դուք ինչի համար եք պայքարում, սրանից էլ Նարեկ Կարապետյանը կարծես թե վիրավորվել է, հայտարարում է, որ մանդատները վերցնելը դա միայն պրոբլեմ է լինելու եւ իրենք իրենց ներկայացվածությամբ պայքարելու են իշխանության, իրենց ձևակերպմամբ հակապետական ծրագրերի դեմ, իսկապես կկարողանան պայքարել այդ ծրագրերի դեմ եւ մանդատները ինչու վերցրեցին, որքանով սա կապում է Ռուսաստանի հետ որոշման Դեժավու եմ ապրում, հիշում եմ 21 թվականի նոր խոսույթն էր, նույն խոսույթն էր, էլի Դաշնակցությունն ու Պատիվ ունեմը իրենց տարատեսակ գործիչները արդարացնում էին իրենց մանդատ վերցնելը, նաև փողոցային պայքար են իրենք սկսում, ինչպես օրինակ Նարեկ Կարապետյանն է խոստանում, որ մի կողմից փողոցային պայքար, մյուս կողմից խորհրդարանական պայքար, այսինքն նույն բանը, ինչ մենք տեսել ենք 21 թվականից ի վեր, փաստորեն իրենք պլանավորում են շարունակել 26 թվականից հետո, եւ այնուամենայնիվ այս խորհրդարանը իրենց այդ ընդդիմադիրներով երբ ուսումնասիրում է, շատ ավելի վատ են, քան նախորդները, եւ շատ ավելի գազազած եւ կատաղած, եւ շատ ավելի հանդուգն, որովհետև իրենք կոնկրետ նպատակ արդեն ունեն իրագործելու եւ իրենց հրամայականը եւ հրամանները, որ իրենք ստանում են Կրեմլից, շատ ավելի կոնկրետ են։ Իդեպ իրենք սուվերեն չեն, որ որոշեն մանդատ վերցնում են, թե չէ, իրենք ով են, որ վերցնեն։
իրենք չունեն այդ ինքնին իշխանությունը մանդատ վերցնելու։ Իրենք մանդատ ստացել են ոչ թե Հայաստան Հանրապետության քաղաքացուց, իրանք մանդատ ստացել են Վլադիմիր Պուտինից։ Բայց նաև նրանք ստացել են քվեներ 500 000-ի Քվեներ ստացել են, բայց չափով։ ո՞նց են այդ քվեները ստացել։ Մենք հենց դա ենք վիճարկում Սահմանադրական դատարանում։ Մեր համար անընդունելի է, որ 21 թվական, ներողություն 26 թվականի խորհրդարանում ձևավորվել են որոշ ուժեր, որոնք իշխանության են եկել ընտրակեղծիքի արդյունքում։ Եվ Սահմանադրական դատարանը որպես սահմանադրական մարմին, բարձրագույն մարմին, պետք է սահմանադրաիրավական գնահատական տար։ Մենք քրեական գնահատական չենք ակնկալում Սահմանադրական դատարանից, ոչ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Իդեպ ԿՀ նույնպես սահմանադրական մարմին է, որը նույնպես իրավունք ուներ սահմանադրաիրավական գնահատական տար հենց ընտրությունների ընթացքում, ընտրություններից առաջ, որը իրենք չարեցին։ Հետո գործը տեղափոխվեց Սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը այդպես էլ գնահատական չտվեց, իդեպ մենք սպասում ենք ընդհանուր պատասխանին, որտեղ այդ պատասխանը թե ինչի հիման վրա իրենք մերժում այդ բոլոր միջնորդությունները, հենց այնտեղից է արդեն կարելի է հասկանալ, թե արդյոք դրանք հիմքեր են տալիս, որպեսզի նմանատիպ իրավիճակներ չկրկնվեն։ Մեզ համար շատ կարևոր, թե ինչ եզրահանգմամբ են իրենք այդ իրենց եզրակացությանը եկել։ Եվ կարծեմ այսօր արդեն դա պետք է հրապարակվի։ Սա շատ կարևոր է, թե Սահմանադրական դատարանը ինչ ձևակերպումներով է արդարացնելու իրենց որոշումը, իրենց այդ բոլոր բաների, իհարկե իրենք կարող են օրինակ հղում կատարել կենտրոնական ընտրական հանձնաժողովի արած հայտարարությանը, բայց օրինակ նույն ԿՀ-ն, երբ օրինակ ասում էր, որ արված կեղծիքները չեն կարող ազդել ընդհանուր ընտրությունների արդյունքի վրա, իրենք չէին մանրամասնում, թե իրենց եզրահանգումը ինչի հիման վրա է արվում։ Օրինակ, ինչի հիման վրա է կենտրոնական ընտրական հանձնաժողովը Սահմանադրական դատարանում հայտարարում, որ ընտրակեղծարարությունը, որն իրագործվել է, չի բերել լուրջ ընտրությունների փոփոխությունների։ Ուր է այդ։ Իրենք չեն ներկայացնում։ Ուղղակի վերբալ ինչ-որ հայտարարություն են անում։ Բայց երբ ասում ես ինչի հիման վրա, ուր է այդ եզրակացությունը, ով է արել, ինչ չափորոշիչներով է կատարվել։ Չկա այդպիսի եզրակացություն։ Դե այստեղ էլ ընդդիմությունը ասում է Փաշինյանը ինչ հրահանգում է, դա էլ անում են։ Հիմա ինչպես կարդարացնեն, ինչպես կմեկնաբանեն, ինչպես կհիմնավորեն, դա առանձնապես կարևոր էլ չէ։ Դե ես այնուամենայնիվ հույս ունեի, որ Սահմանադրական դատարանը շատ այս նոր ձևափոխված, բարեփոխված Սահմանադրական դատարանը պետք է ավելի ազատ լիներ եւ ավելի իրավական լիներ, բայց ես դեռ կսպասեմ եզրակացությանը, տեսնենք թե ինչպես են իրենք դա ձևակերպել, դրանից հետո արդեն կորոշենք։ Այնուամենայնիվ մենք հարգանքով ենք վերաբերվում, որտեղ սա ամենաբարձր դատարանն է, դրանից այն կողմ ատյան չկա եւ մենք ընդունում ենք իրենց որոշումը, բայց մենք չենք կարող հաշտվել, որ ազգային ժողովի ընդդիմադիր հատվածը սուվերեն չի եւ չի ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության շահերը, ավելին ներկայացնելու է այլ պետության շահերը, որը տրամագծորեն հակառակվում է Հայաստանի Հանրապետության կենսական եւ պետական շահերին։ Ծառուկյանի թեման ամփոփելով, պարոն Բլեյան, այնուամենայնիվ չասել, որ խլեցին Ծառուկյանից ձայները, քվեները, որովհետև այդպիսի գնահատական ամեն դեպքում դաշտում կա։ Այո, այնտեղ կա խնդրահարույց կետ, այնուամենայնիվ ես ակնկալում եմ, որ գոնե վերաքվեարկություն կնշանակեն այնտեղ։ Գիտեք, որ նա այդ ամբողջ խնդիրը եկավ հենց դրանից, որ ի սկզբանե տնային աշխատանք չէր արվել։ Այդ տեսեք, փաստացի մենք այսօր խոսում ենք մի իրավիճակից, որը ես չէի ուզենա խոսենք, այդպիսի իրավիճակ լիներ։ Ես չէի ուզենա, որ հեղափոխությունից 8 տարի հետո այսպիսի հարցադրում լիներ։ Թե արդյոք ԲՀԿ-ից կամ որևէ այլ կուսակցությունից, որքան էլ որ ինձ համար անընդունելի այդ կուսակցությունը, արդյոք ձայներ խլվել են, թե չեն խլվել։ Ես ուզում էի մենք գայինք հասնեինք մի հանգրվանի, որտեղ կասկած չէր հարուցելու այդ ամենը։ Որքան էլ որ ես ուրախ եմ, որ ԲՀԿ-ն չի անցել, բայց ինձ համար խնդրահարույց է, թե արդյոք իրապես իրենց ձայները խլվել են, թե չէ։ Այս է խնդիրը։ Եվ մեր նպատակն էր, ես ինչքան եք մենք զրուցել, հիշում եք հարգելի Էլիզա, որ իրավաքաղաքական գնահատական, իշխանության ուզուրպացիա եւ այսպես շարունակ։ Չեղավ դա։ Եկավ Սահմանադրական դատարանը, որը
Ես վստահեցնում եմ Գագիկ Ծառուկյանը, Ռոբերտ Քոչարյանը, նույնիսկ Սամվել Կարապետյանը իման շնորհակալ կլինեն Նիկոլ Փաշինյանին, եթե իրենք արգելվեր զբաղվել քաղաքականությամբ։ Իրենք լավ ուրիշ չէ, որ զբաղվում են քաղաքականությամբ։ Մենք պետք է ամեն անգամ հիշենք Ռոբերտ Քոչարյանին հայտնի ձայնագրությունը Վլադիմիր Պուտինին, որտեղ նա խնդրում էր, որպեսզի նա դուրս հանի Ռոբերտ Քոչարյանին քաղաքականությունից, քանի որ իր խնդրանքով է նա վերադարձել քաղաքականություն։ Մենք պետք է հիշենք Սամվել Կարապետյանի հարցազրույցը կարծեմ 24 թվականին, որտեղ նա գովերգում էր մեր տնտեսության վիճակը եւ ասում էր, որ ընդհանրապես միտք չունի զբաղվել քաղաքականությամբ։ Հետո հանկարծ նա տոգորվում է մեր եկեղեցու բանով, ճակատագրով եւ մտնում է քաղաքականություն։ Ինք ստիպված է լինում։ Նույնը նաեւ Ռուբեն Վարդանյանն է ներ վերաբերվում։ Նա էլ չէր ուզում զբաղվել քաղաքականությամբ, բայց ստիպված պատրեց իր Ռուսաստանի անձնագիրը եւ գնաց Արցախ, նշանակվեց պետնախարար։ Արդյունքը մենք տեսանք։ Հիմա Սամվել Կարապետյանն էլ հասկանում է, որ իրան մի նմանատիպ ինչ-որ բան կարող է սպասել։ Իր պայքարը Հայաստանի Հանրապետության համար չէ, իր պայքարը իր ունեցվածքի, իր ճակատագրի, իր կյանքի մասին է։ Ամեն անգամ երբ ուկրաինացիները խփում են Ռուսաստանին, վստահեցնում եմ ամենաշատը ուրախանում է հենց Սամվել Կարապետյանը, որտեղ նա ուզում է, որպեսզի օր-օրի պուտինիզմը փլուզվի, որպեսզի նա հանգիստ շնչի։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Նույն Ռուսաստանի մասով, քանի որ ասացիք, հիմա իսկապես կարող է լուրջ խնդիրներ առաջացնել այդ վառելիքի հետ կապված խնդիրները, կարող են ներքին Պուտինի ռեժիմի նկատմամբ դժգոհություններ այնպիսի մակարդակի հասցնել, որ իրապես ներսում այս ռեժիմը ունենա խնդիրներ, թե միամտություն է նման կանխատեսում անելը։ Գիտեք, դա
այս ռոպեական հարց չէ, այնպես չէ, որ հենց այս պահին ժողովուրդը պետք է այնտեղ հեղափոխություն իրագործի, բայց այնուամենայնիվ այն հանգամանքը, որ արդեն դրոններն ու հրթիռները գնում են Մոսկվայի եւ Սանկտ Պետերբուրգի ուղղությամբ, դա է հատկանշական, որտեվ հենց այնտեղ են այդ հարուստները, այդ էլիտան ծվարել եւ իրենց շատ լավ են զգում, որ այսպես կոչված հատուկ ռազմական օպերացիա է իրագործվում ուկրաինական տարածքներում, բայց դա իրենց չի վերաբերում։ Հիմա իրենք հասկացան, որ պատերազմը եկել հասել է Կրեմլ, որ այն պատերազմը, որ իրենք սանձազերծել էին այլ երկրում, եկել հասել է իրենց դուռը։ Օրինակ, Ղրիմի թերակղզին վերածվել է կղզու, այնտեղ չկան դեզվարելիք, բենզին, հոսանքազերկումներ են սպասվում, արդեն կան, մարդիկ փախչում են այնտեղից, մենք տեսնում ենք բոլոր կադրերը այդ ավտոշարասյունների, թե ինչպես են մարդիկ կամ լքում են Ղրիմը, կամ վերադառնում են Ղրիմից։ Եվ դա շարունակվում է։ Արդեն Օմսկ են հասնում 2700 կիլոմետր հեռավորության Ուկրաինայի սահմանից։ Առաջինական։ Այնտեղ մնացել է կարծեմ 1 թե 2 ռեգիոն, թե որտեղ դեռ դրոններ չեն հայտնվել։ Հյուսիսային Օսիայում արդեն տագնապ է եղել։ Այսինքն դա շարունակվելու է եւ այսօր էլ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարեց, որ մենք հիմնական շեշտը լինելու ենք Մոսկվայի եւ Սանկտ Պետերբուրգի ուղղությամբ, որպեսզի քաղաքացիները ելնեն եւ ընդվզեն։ Պետք է հասկացնել այդ մարդուն, որ ինքը հիվանդ է։ Այդ մարդը վատառողջ է։ Էս ինչ է արել ինքը։ Լավ, մի ամբողջ ժողովուրդ իր երկրի դրելա պատանդ եւ մսաղացուտեղ ուղարկում է Ուկրաինա։ Էլ չասած թե ինչ է բերել ուկրաինացիների գլխին եւ ինչ է բերում մնացածների գլխին։ Դեվ Ռուսաստանի քաղաքացիները պետք է հասկանան եւ ի վերջո որոշեն իրենք այսպեսի ցար են ուզում, ցարին նստեյաշի։ Լավ, իրենք չպետք է ձերբազատվեն այդ իմպերիալիստական այդ կոմպլեքսից։ Չէ՞ որ էլ իմպերիաներ չկան, էլ կայսրություններ չկան, իրենք ինչու են ուզում նորից դառնան կայսրություն։ Եվ ես կարծում եմ ռուս ժողովրդի հենց փրկությունն է, որպեսզի դաշնությունը, Ռուսաստանի դաշնությունը քայքավի, մաստատվի, օկուպացված ազգերն ու ժողովուրդներն անկախություն ստանան եւ իրենք ունենան իրենց Ռուսաստանն առանց այլ երկր, առանց ազգերի եւ ժողովուրդների։ Ռուսաստանը ռուսների համար պետք է լինի։ Մնացած ազգերը պետք է անկախություն ստանան։ Ինչ է նշանակում Դոնբասի անկախություն, Լուհանսկի անկախություն։ Չեչենները ուրեմն իրավունք չունեն անկախանային, Դոնբասցիներն ու Լուհանսցիները պետք է անկախանան։ Այ քեզի բան, այս ինչ ստորություններ։ Ինչ մտածելակերպ։ Այս ինչ ստորություններ։ Այդ ո՞նց եք դուք որոշում, ով կարող անկախանա, ով չի կարող անկախանա։ Արցախցիք օրինակ անկախացել են, բայց դուք չէիք ճանաչում։ Աբխազներինը ճանաչեցիք, երբ ոնց ինչ պետք է ճանաչում եք։ Չեչեներին չեք ճանաչում, թաթարներինը չեք ճանաչում։ Այդ ո՞նց եք դուք որոշում։ Դե ինչ որ երկակի երակի ստանդարտներից եք խոսում համաշխարհային։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ իրենք հաղթելու շանս չունեն։ Դա արդեն խոսում են նույնիսկ Միացյալ Նահանգների նախագահը, փոխնախագահը, երբ իրենք են ասում նման բաներ, դու արդեն հասկանում ես, որ նույնիսկ իրենք են հասկացել, որ իրենք շանս չունեն։ Եվ շատ կարևոր է, որպեսզի Պուտինի շրջանակը, հա, այդ շրջապատը հասկանա, որ իրենք պետք է փոխեն այդ մարդուն։ Նոր մարդ է այնտեղ պետք, եթե իրենք ուզում են պահպանել Ռուսաստանի դաշտությունը։ Իհարկե այդ խնդիրները շարունակվելու են։ Իհարկե թանկացումները լինելու, եթե բենզին չկա, նշանակում է գները թանկանում են։ Չէ՞ որ այդ լոգիստիկ առումով այդ թանկացումները գալիս են հենց վառելիքից։ Դե Ղազախստանից եւ Բելարուսից, որ իրանք բենզին են բերելու, ավելի էժան է լինելու, քան այն ինչ որ իրենք սպառում են, արտադրում են ներսում, իհարկե ոչ։ Պարոն Բլեյան, քանի որ դուք Հանուն Հանրապետության կուսակցության ներկայացուցիչ եք եւ մասնակցում եք ընտրություններին եւ ընտրությունների արդյունքներից հետո տևական ժամանակ հարցազրույցներ չէիք տալիս, ինձ հետաքրքիր է հիասթափված եք ինչ-որ բանից, եթե այո, կիսվեք մեր հետ։ Գիտեք, այն արդյունքները, որ տեղի ունեցան, որոնք մենք արձանագրեցինք, մի փոքր ժամանակ էր ինձ պետք, որպեսզի հասկանալ, կշռադատել, ի վերջո իմի բերել այն ինչ տեղի ունեցավ, նամանավանդ որ Սամարկанд դատարան դիմումներ եղան, ուզում էինք հասկանալ, ես ուզում եի հասկանալ ի վերջո նաև Սամարկand դատարանը ինչ գնահատական կտա, որտեվ իրապես ինձ համար ապշեցուցիչ էր, որ հեղափոխությունից 8 տարի հետո մենք կունենանք ամենօրյա հաղորդումներ ընտրակեղծարարության մասին, հարյուրների հասնող ձերբակալություններ, կալանավորումներ, հետապնդումներ
բայց այնուամենայնիվ փաստորեն ոչ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ոչ սահմանական դատարանը որևէ սահմանադրական եւ իրավական գնահատական չի տալու դրանց եւ փաստորեն իրեն գնալու են եւ իրենց մանդատները ստանան։ Սա իրոք սարսափեցուցիչ է, որովհետեւ մենք ունենք նույն Մոլդովայի օրինակ, Ռումինիայի օրինակը, որտեղ կեղծիքներ, ընտրակաշարքներ, որը հիմք էր հանդիսանում, որ օրինակ նույնիսկ կուսակցության անունը, այդ քաղաքական գործչի անունը դուրս բերվի ընտրությունից մի քանի օր առաջի դեպ դուրս բերվի արդեն ընտրվելու իրավունքից, այդ ցանկից։ Բայց այնուամենայնիվ մեր մոտ այլ կերպ դա տեղի ունեցավ։ Ես կարծում եմ, որ պայքարը պետք է շարունակվի, իմ տպավորությամբ իշխանությունը պետք է որ գնա շատ ռադիկալ քայլերի եւ այդ ռադիկալ քայլերը արդյունքը կարող է լինել նոր արտահերթ ընտրություններ, որովհետեւ եթե օրինակ Ռոբերտ Քոչյանն ու Դաշնակցությունն ու Սամվել Կարապետյանի ուժը օրինակ զրկվում են քաղաքականությամբ զբաղվելու, տրամաբանական է, որ դա կբերի արտահերթ ընտրությունների։ Իհարկե իրենք միշտ կարող են ինչ-որ ձևակերպումներ տան, հաջորդ ընտրություններից եւ այլն եւ այսպես շարունակ, բայց կտեսնենք թե ինչ է լինելու։ Այնուամենայնիվ ինձ շատ անհանգստացնում է Հայաստանի Հանրապետության ապագան եւ ես իրապես տեսնում եմ վտանգ, որ 28 թվականին Երևանի քաղաքը կարող է գրավվել Ռուսաստանի կողմից։ Խոսքը չի գնում տանկերի մասին, խոսքը գնում է ֆիզիկական իրանց այդ դրածոների կողմից քաղաքը վերցնելու մասին, եւ որը կհանգեցնի 31 թվականի հեղափոխության տապալմանը, 18 թվականի հեղափոխության տապալմանը։ Այսինքն 18 թվականին մենք իրագործեցինք հեղափոխություն, մենք իշխանությունը վերադարձրեցինք ժողովրդին, բայց մենք ուշադրություն չդարձրեցինք իշխանության ընդդիմադիր հատվածի մասին։ Մեզ թվում էր, թե իշխանությունը պատկանում է ժողովրդին, դա հերիք է։ Մենք չենք հասկանում, որ իշխանությունը հերիք չէ, իշխանությունում կա նաև փոքրամասնություն։ Այդ փոքրամասնությունը նույնպես պետք է հաշվետու լինի քաղաքացուն։